26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16։ Պարոն Բաղրամյան, կուսակցություններից մեկը դիմել էր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, որպեսզի գազի իսակագինը վերանային, արդյոք այդ դիմումը նախ դիմումը ցենսենց անկախ նրանից այդ դիմումը կար թե չէ, մենք մինչև օգոստոսի 1-ը գազի իսակագնային տարին էր եւ վերանայման գործընթաց ամեն դեպքում ձեռնարկվելու էր եւ փոխարժեքը ընդամենը 1 գործոնն է որ ազդում այդ իսակագնի ձևավորման վրա, այնտեղ նաեւ կան այլ իհարկե փոխարժեքը դրական ազդել, բայց կեք չմոռանանք, որ մեր սպառողների, այսինքն սպառման շուրջ 70%-ը արդեն օգտվում է փոխարժեքի նվազեցումից, որովհետև միայն բնակչության համար է, որ սահմանված է դրամային սակագին, իսկ մնացած 70% սպառումը սահմանված է փոխարժեքի հետ կապված բանաձև եւ արդեն իսկ իրենց բացարձակ վճարումները ամենամսական նվազել են։ Ամեն դեպքում վերանայում նախատեսվում է փոխարժեքով որոշակի դրական արդյունք ունենք, բայց այդ դրական արդյունքը քննարկումների արդյունքում որոշում է կայացվել ուղղվել որոշակի ներդրումային ծրագրի իրականացմանը նախորդ, եթե չեմ սխալվում, կառավարության նիստում, եթե այդ որոշում, որով առաջարկվում էր Երևան քաղաքի ենթակառուցվածքների գազամատակարման համակարգի վերականգնում, դա ենթադրում է Երևան մտնող 4 ուղություններով բոլոր գազաբաշխիչ 4 կայանների ամբողջությամբ նոր գազաբաշխիչ կայանների կառուցում եւ նոր խողովակաշարի կառուցում, որի արդյունքում Երևանում սպառվող գազի ծավալը կրկնապատկվելու է պոտենցիալը։ Հազիգին օգոստոսի 1-ից վաղվա նիստին ներկայացված է առաջարկը պահպանել նույն մակարդակին, հաշվի առնելով այդ փոխարժեքի տատանման այդ գումարներն ուղղելով այդ ենթակառուցվածքների ներդրմանը։ Բայց ինչու պետք է սպառողը, մեծը որ վերջացնեմ, այդ սպառողը ներդրում չի անելու, դա ընդհանրապես ժամանակային խնդիր է եւ կախված նաեւ նրանից, որ փոխարժեքի պայմանավորված գնեջեցումը կարող է շատ ռիսկային լինել անել ամառային ամիսներին, որովհետև ամառային ամիսներին գրեթե գազի սպառում բնակչության մասով չկա, որովհետև գազի սպառումը կարող եմ ասել երրակի քառակի անգամ նվազում է ամառային ամիսներին եւ փոխարժեքի տատանման պայմանավորված ինչ որ նվազեցում անել, որը հետո աշնան կամ ձմեռային ամիսներ, եթե հանկարծ ունենանք փոխարժեքի բարձրացում, շատ ավելի վատ անդրադարձ կունենան նախշության սակագնի վրա։ Այսինքն մենք հիմա ստեղծել այդ հնարավորությունները ուղում ենք այդ ներդրումային ծրագրի իրականացմանը, միևնույն ժամանակ կառավարության որոշումն է այդ հարցն է նախատեսված եղել, որ ոչ թե սպառողը պետք է այդ ենթակառուցվածքի համար վճարի, այլ այդ ենթակառուցվածքի համար հատկացող գումարը միանգամից ներդրվում է, ենթակառուցվածքը կառուցվում է, իսկ այն սպառողները, նոր սպառողները, որոնք պետք է միանան այդ ենթակառուցվածքներին, իրենք համապատասխան միացման վճարներ են վճարելու, այսինքն այդ գումարները արդեն հավաքվելու են Գազպրոմում եւ հետագա սակագների վերանայման ժամանակ միանշանակ դրական արդյունք են ունենալու, այսինքն այդ ներդրումը ամբողջությամբ վերադարձվելու է եւ սպառո մնաց գործով սպառողների սակագները ազդեցություն չի ունենալու։ Կներեք, չեմ լսում։ Նոր սակագներ բացանում են քանի անգամ ունենք։ Էլեկտրոէներգիան ընկատում եք, այո։ Եվ դա հասկանալի է, որ այս մի քանի տարին ընթացքում բացվում է, չէ՞, չնայած դա բոլոր ամեն ինչ ապրանքի ցանկացել է դներ բացածել, բայց եթե հաշվում ենք այս քանի տարին ընթացքում, օրինակ 10 տարին ընթացքում, այդքան գնաճ չի եղել, որքանը բացանում է այդ նոր բաժանումների համար ուժները։ Ինչու՞ է պայմանված այդ ֆիզիկ կտրուկը մաշտը։ Դա արդեն համաչափ է դների բարձրացման եւ ապահովության։ Դրա բարձրացման միակ խնդիրը չի եղել ընդամենը փոխարժեքի կներեք գնաճը, այդտեղ բազմաթիվ այլ գործոններ են եղել, ամեն դեպքում հաշվարկները ներկայացված են, կարող եմ մի բան ասել, որ բազմաթիվ անգամ ասել եմ, պահպանվում այն հիմնական գաղափարը, որ միշտ եղել է, որ բոլոր նոր միացող բաժանորդները
պետք է խնդիրներ չստեղծեն գործող բաժանորդների համար, այսինքն նոր միացող բաժանորդների համար մենք գործող բաժանորդներով չպետք է վճարենք, այս գաղափարն է դրված, նաձած հաշվարկներին եթե ձեզ հետաքրքիր է կարող ծանոթացնել։ Դե տեսեք, դուք կառուցում եք որևէ բնակավայրից դուրս, օրինակ, որևէ բիզնես եք դնում կամ առանձնատուն եք կառուցում, որին պետք է մատակարարվի էլեկտրական էներգիա, կառուցվում է համապատասխան հզորությամբ ենթակայան, ձեր բնակարան համապատասխան հաղորդալարեր կամ կաբելը անցկացում, եւ այդ ներդրումները ընդհանուր գումարային առումով Հայաստան էլեկտրական ցանցերը, որ իրականացնում են, շատ ավելի էին այդ ներդրումները, քան ձեր կողմից կատարված վճարումը։ Եվ եթե Հայաստան էլեկտրական ցանցերը, օրինակ, 100 միավոր ներդրում անում, բայց դուք ձեր միացման վճարով վերադարձնում եք ընդամենը 10-15 միավորը, մնացած 85 միավորը որպես ներդրում ներառումա սակագներում եւ բոլոր սպառողներս Հայաստան էլեկտրական ցանցերի վճարում են դրա դիմաց։ Ես ասացի միջին, ես ձեզ ուղարկի օրինակը բերեցի, որ պատկերավոր լինի։ Ընդհանրապես միջինացված դա բազմաթիվ դրույքներ են եւ գներ են։ 0.4 կիլովոլտ սպառումից մինչեւ 10, 35, 110 բնակավայրում, բնակավայրից դուրս, կախված է թե ինչքան երկարությամբ գիծ է կառուցում, այսինքն դրանք բազմաթիվ են այդ վճարները, միակը չեն։ Ես ձեզ ընդհանրապես մի օրինակ բերեցի, որ պատկերավոր լինի, թե ինչի համար է դա արվել։